Փորձել եք։ Փորձել եք մեխակ դարչին և սև թեյ, և սև թեյը պետք է լինի դերևի ամենանուրբ թերթիկներից, առողջարար։ Սիրելիներս, յուրաքանչյուր անգամ թեյ խմելուց օգտագործեք ինչ թեյ ուզում է լինի։ Կլինի սև, կլինի կանաչ, կլինի խոտաբույսեր, օգտագործեք մեխակ և դարչինի մի փոքր կտոր, որովհետև այն հակաբորբոքային է, հակամիկրոբային, լավացնում է արյան շրջանառությունը գլխուղեղի, տալիս է հրաշալի համ։ Կան եթերայուղեր, որոնք ազդում են նաև քո տրամադրության վրա։ Ընդհանրապես ասում են, գույները շատ կարևոր են, երբ այն ճիշտ է ընտրված, այն ջերմ գույներ ունի, որովհետև բարձրացնում է տրամադրությունը, այսինքն սերոտոնին հորմոն, և կյանքը ամբողջովին, սիրելիներս, դառնում է քեզ համար հրաշալի, դառնում է ուրախ, դառնում է ցանկալի։ Գիտեք ինչու՞։ Որովհետև կյանքը հրաշալի է գնահատողի համար։ Ես սիրում եմ կյանքը, իսկ դուք։